Հաճախ ինձ մարդիկ ասում են, որ այս աշխատանքը ստաբիլ չի, ինչու ես չեմ գնում եւ ֆիքսված աշխատավարձով աշխատեմ եւ գլուխ չցավացնեմ, նոր բաներ չսովորեմ, մարդկանց նոր բաներ չսովորացնեմ, բայց տեսեք ինչն է խնդիրը։ Իհարկե, ասեմ, որ բիզնեսում միշտ ավելի շատ կարելի է վաստակել, այստեղ միգուցե ֆիքսված աշխատավարձ չի, բայց զարգանալու տեղ միշտ կա։ Բայց հարցը ինչու՞մն է։ Ինձ գրավում է այստեղ ոչ միայն այն միտքը, որ ես կարող եմ ավելի շատ փող աշխատել, այլ մի ավելի կարևոր նրբություն կա, դա ազատ կյանքի ոճն է։ Այսինքն, երբ ես եմ որոշում, որտեղից աշխատեմ, որքան աշխատեմ, երբ աշխատեմ, ես այստեղ ավելի շատ այդ ազատության համար եմ գտնվում։ Ազատ ընտրության հնարավորություն ունեմ եւ ինձ ոչ ոք չի ասում, թե ես երբ արթնանամ, երբ գնամ աշխատանքի, երբ տուն գամ, երբ երեխաներիս հետ ժամանակ անցկացնեմ, իմ օրվա պլանավորողը ես եմ։ Այ դա է ինձ շատ դուր գալիս այն ոլորտում, որտեղ ես այսօր գտնվում եմ։ Ճիշտ է, ես դեռ շատ անելիքներ ունեմ, բայց ամեն օր անում եմ քայլեր, որպեսզի մոտենամ իմ երազած կյանքին, որտեղ բացի ազատությունից կունենամ նաև ֆինանսական ազատություն, իսկ դա այստեղ կա։ Իսկ դու ինչին ես առաջնահերթությունը տալիս, երբ ընտրում ես